բանս մասին դուք չխոսեցիք ելույթում, բայց գրքույկում դրան անդրադարձ կա։ Շատ հաճախ այս օրերին, վերջին ամիսներին նկատել եմ նաև այն քարոզը, որ եթե նույնիսկ Թուրքիայում, եթե նույնիսկ հիմա վատ մարդիկ են, իրանք որ գնան, ու դրանից հետո մենք իսկականից կունենանք խաղաղություն, կգան լավերը և կունենանք խաղաղություն կամ խաղաղության դարաշրջան։ Ստեղ ուզում եմ սենց երկու հարց տալ։ Արդյոք ներկայիս իշխանությունը Թուրքիայում ազգայնական է թե ոչ, կամ ազգայնամոլական է թե ոչ, և երկրորդ, ինչքանով է հավանական, որ եթե իրենք գնան, իրենց փոխարեն ով էլ գա, կլինի Թուրքիայի քաղաքականության մեջ Հայաստանի և Հայաստան նկատմամբ որոշակի փոփոխություն։ Շնորհակալություն։ Այո, ես այդ հարցը բաց թողեցի, տեսեք, երկու մասի բաժանեմ ձեր հարցը, Թուրքիայում այս պահին իշխանությունը ազգայնական է, թե ոչ։ Լիպարիցյանը ասում է, իշխող արտահայտություն և զարգացում կուսակցությունը իր գաղափարախոսությամբ այնքան էլ պարտական չէ ազգայնական անցյալին։ Այստեղ Լիպարիցյանը շատ կոպիտ և սկզբունքորեն սխալվում է, քանի որ իշխող, այս պահին իշխող կուսակցությունը Թուրքիայում, ուրեմն ազգայնական է և ազգայնական անցյալ ունի, ազգայնական ներկա ունի, ազգայնական հռետորաբանություն ունի և անգամ ժեստիկուլյացիաներ, սրանք հայտնի նկարներն են, սա գորշ գայլերի, աջ ծայրահեղական, ահաբեկչական, ազգայնամոլական կառույցի ողջույնի ձևն է։ Սրանով ողջունում է Թուրքիայի նախագահը, սրանով ողջունում է Թուրքիայի արտգործնախարարը, սրանով Ուրուգվայում ողջունում էր Թուրքիայի արտգործնախարարը հայերին։ Հիմա, գիտեք, ես երկար չպատասխանեմ, դա նույնն է, որ Հիտլերի հայտնի ժեստը անող մարդուն հարցնել, նա նացիստ է, թե ոչ։ Պատասխանը ակնհայտ է, ուղղակի մի հարց կա, այս ժեստով ում բարևում են, հետո սպանում են, ուրեմն, կամ փորձում են սպանել։ Եվ ասել, որ Թուրքիայի նախագահ կիրառում է ահաբեկչական կառույցի ողջույնի ձև, և ասել, որ Թուրքիայի նախագահը և այդ կուսակցությունը ազգայնական չէ, սա տարական սխալ է և հայ հասարակությանը ապակողնորոշելու բացահայտ քայլ։ Ինչ վերաբերում է նաև մյուս դրվագը, ասեմ, Էրդողանին Լիպարիցյանը շատ այսպես առանձնահատուկ է գովում և ասում է նա շնորհիվ իր քաղաքական փիլիսոփայության հնարություն ունեցավ ճանաչելու, դատապարտելու երիտ թուրքերի դաժան վերաբերմունքը հայերի նկատմամբ։ Ես ուզում եմ ուղղակի մեջ բերել Էրդողանի 2020 թվականին Բաքվում այսպես կոչված հաղթանակի զորահանդեսի ժամանակ ելույթից մի հատված, որտեղ նա ասում է, այսօր այն օրն է, երբ փառավորվում են Նուրի Փաշայի, Էնվեր Փաշայի հոգիները։ Այսինքն Լիպարիցյանը ասում է, որ Էրդողանը դատապարտում է այն Էնվեր Փաշային, որին մեջբերում է 2020 թվականի Բաքվի զորահանդեսին։ Ինչ վերաբերում է հարցի մյուս մասին, այսինքն եթե նորերը գան, ինչի հավանականությունը շատ քիչ եմ համարում, կփոխվի Թուրքիան թե ոչ, Էրդողանի, Լիպարիցյանի ամենակարևոր սխալը, ամենակարևոր սխալը, ուրեմն հետևյալն է, որ նա չի պատկերացնում, որ ոչ թե Էրդողանը, Դեմիրելը, Օզալը կամ Աթաթուրքն են հակահայ, այլ այս պետության պետական մեքենան ու մտածողությունն է հակահայ։ Եվ ես վստահ եմ, Վարուժան, որ ձեր ներկայացման ժամանակ դուք ցույց կտաք Թուրք հասարակության շրջանում արված սոցհարցումները, թե ինչպես են նրանք վերաբերում հայերին։ Եվ եթե այդ հասարակական, սոցիոլոգիական հարցումները ցույց են տալիս, որ թուրքական հասարակությունը շատ բարեկամ է հայերին, ապա բան չունեմ ավելացնելու։ Ով էլ գա Թուրքիայում իշխանության, պետական քաղաքականությունը շարունակել է մնալ գրեթե նույնը, ուղղակի կա այստեղ անձերի մի փոքր տարբերություն, օրինակ Աբդուլա Գյուլի հետ շփվելը շատ ավելի հեշտ էր, քան Էրդողանի։ Աբդուլա Գյուլը ավելի մեղմ հռետորաբանության կրող էր, բայց շատ լուրջ իշխանություն չուներ, Էրդողանը հակառակը։ Շնորհակալ եմ, պրոֆեսոր, ես մեկ կարճ հարց,
էլի տարածված քաղաքական արտահայտությունն է, որ մենք պետք է խաղաղություն հաստատենք ամեն դեպքում։ Այո։ Ոչ։ Լիպարտյանը իրոք ասում է, որ Հայաստանը պետք է անպայմանորեն Թուրքիայի հետ հարաբերություն հաստատի եւ հարցը դնում է այսպես. Հնարավոր է անկախ Հայաստանի գոյություն։ Եվ հիմնավորում է. Այդ հարցը կբարձրանա, որովհետեւ մեր մոտ բավականին արմատացած է հետեւյալ մոտեցումը. Ա. Թուրքիան եւ Թուրք ժողովուրդը անուղղելիորեն եւ իրենց էությամբ իսկ ոչնչագործեն, Բ. Նրանք առիթի են սպասում առաջին համաշխարհային պատերազմին արևմտահայաստանի հայության դեմ գործած ոճիրը շարունակելու արևելահայաստանի տարածքում։ Հետևաբար ըստ այդ մոտեցման հայությունը եւ հայ որևէ պետականության առջեւ ծառանում է մեկ տիրապետող շահ, գոյություն ունենալու շահը, որին պետք է ենթարկվեն մնացյալ բոլոր իրական կամ պատկերացրած շահերը։ Իսկ այդ հիմնական շահը կարելի ապավել միայն ու միայն ավելի մեծ ուժի Ռուսիայի պաշտպանության տակ։ Սա Ժիրայ Լիպարիցյանի դիտարկումն է, եւ ես կարծում եմ, որ այս ոճով կամ այս դիտանկյունից հարցը դնելը ինքնին խնդրահարույց է, որտեղ այո, ցանկացած պետություն իր անվտանգությունն է ուզում ապահովել, թե ինչ հարթակում դա կարողանա ապահովել, դա արդեն արցի մյուս կողմն է։ Եվ ինչի է խնդրահարույց այս դիտարկումը, որ ստիպում է անմիջապես մենք էլ հակադարձ փաստարկներ անենք, որ Հայաստանը եւ հայությունը Թուրքիայի համար ճշնամի են, որ 91 թվականից Թուրքիան Հայաստանի դեմ պատերազմ, որ 20 թվականի պատերազմը Թուրքիան ուղիղ մասնակցել է, եւ ինչ վերաբերում է Լիպարիցյանային ասածը, որ ուզում է առիթի է սպասում արևմտա Հայաստանում հայերի կոտորած անել նաեւ արևելա Հայաստանում, եթե մեր զինվորների ռիտուալային մահապատիժները, անդամահատումները եւ այլն դրանք այլ ձևակերպում քան ցեղասպանություն ու այո արևմտա Հայաստանում չիրականացված ցեղասպանության կամ կիսատ մնացած ցեղասպանության արևելա Հայաստանում շարունակությունն է, այլ գնահատական կարծում եմ տալ չի կարելի, եւ մի այսպես ասած դիտարկում են, ասում է, եթե մենք համարում ենք, որ Թուրքիան ցեղասպան է, Թուրքիայի էությունը անխուսափելիորեն ցեղասպան է, ապա մենք չենք կարող անկախ պետություն ունենալ։ Այսինքն ինչ է առաջարկում Լիպարտյանը, ասում է, եթե մենք սխալ ենք, Թուրքիան ցեղասպան չէ, ուրեմն անկախ պետականություն կարող ենք ունենալ։ Այսինքն սա փակուղային ինչ-որ բանաձև է, եւ ինչ է ստիպում, որ մենք պետք է փոխենք մեր վերաբերմունքը եւ համարենք, որ Թուրքիան ագրեսիվ չէ, ցեղասպան չէ եւ այլն։ Լավ, ասենք մենք փոխեցինք մեր վերաբերմունքը, բայց Լիպարիցյանը չի պատասխանում կարևոր հարցին. արդյոք Թուրքիան ինքը փոխվում է, արդյոք Թուրքիան պատրաստ է հրաժարվել ազգայնամոլական իր կերպարից եւ իր ցեղասպան նկարտումներից, այդ հարցի պատասխանը կարծես չկա, ու դրա փոխարեն կան բազմաթիվ խաղաղասիրական, այսպես ասած, զեղումներ։ Ուսով եմ ձեր հարցին պատասխանեցի, եթե թույլ տաք երկու դիտարկում եմ անեմ, եւ ես հոստանում եմ այլևս երկար չխոսեմ։ Ուրեմն սա ուր է տանելու, քանի որ թեման բացվեց, երևի թե նաեւ որոշակի հարցեր կանխելով կարող եմ ասել, ուր է տանելու սա այս մտածողությունը, այս հիմա իշխանության, այս խաղաղության կոնցեպտի, այս գաղափարախոսությունը եւ նրանց գաղափարական կնքահայրը։ Ես կարծում եմ, սա տանելու է թղթե շերեփի մտածողության վերադարձին, այսինքն ինչ է ասում Լիպարիցյանը, թուրքերին եկեք ճշնամի չհամարենք, փոխվենք։ Ինչ է ասում նրա գաղափարակից կարո փայլանը, ասում է, եկեք թուրքերին համոզենք, որ մենք ճշնամի չենք։ Եկեք ոչ թե զենք առնենք, ուղիղ ասում է փայլանը Հ1-ի եթերում, ընդ որում Շուշին էլ Շուշա ասելով Հ1-ի եթերում, ու ասում է, եկեք ոչ թե զենք առնենք, այլ թուրքերին համոզենք, որ մենք ճշնամի չենք, եւ թող մեզ չկոտորեն։ Սա թղթե շերեփի դասական օրինակն է, եւ բոլորս գիտենք, որ որևէ թուղթ, որևէ պայմանագիր չի երաշխավորելու խաղաղությունը, եւ երեք Փաշինյանն էլ ասում էր, խաղաղության պայմանագիրը կարող է ստորագրեմ 12 ժամ հետո պատերազմ սկսի։ Այսինքն ինքը հենց չի իմանում, թե ինչ է ուզում անել, եւ իր տեսությունը ինքն է հենց համարում սխալ, բայց դրանով գնում է ընտրությունների, եւ փաստորեն 2021 թվականի ընտրություններում նրա խոստումը հենց դա էր,
գնում եմ խաղաղություն հաստատեմ, հիմա էլ ասում եք կներեք, չստացվեց, ոնց որ թե չի ստացվում խաղաղություն հաստատելը, այս ամեն ինչը մեզ տանում է մեր պետությունն ու հասարակությանը, տանում է դեպի, այսպես ասած, սպանդանոց, բայց պրագմատիզմի անվան տակ, եւ մի եւս մեկ դիտարկում եւ Լիպարիցյան եւ մյուսների թիրախ ովքեր են ավենաշատ եւ ադրբեջանցիների եւ թուրքերի այսպես կոչված ռևանշիստները, իսկ ռևանշիստներն ովքեր են, մեր պայքարողներն են, չհամակերպվողներն են, մենք այստեղ բոլորս ենք, եթե մենք ռևանշիստ ենք ըստ նրանց ձևակերպման, ապա թող լինենք ռևանշիստ, ավելի լավ է լինել ռևանշիստ, քան խաղաղություն մուրացող ու այդպես էլ այդ խաղաղությանը չհասնող, բայց իրականում ռևանշիզմը իրենց ընկալում, դա մեր պայքարի, այսպես ասած, թեկուս փոքր, բայց բնազդի պահպանումն է, որը իրենց համար թիրախ է, եւ ամենավերջինը, երեկվա հարցազրույցին իհարկե շատ չեմ ուզում անդրադառնամ, բայց մի դիտարկում կա, որը կարծում եմ մի նոր, այսպես պանդորայի արկղը բացում, այստեղ կան փորձառու դիվանագետներ, արտգործնախարարներ, իրենք ավելի հմտորեն դա կասեն։ Երեկ, եթե հիշում եք, իր հարցազրույցում Փաշինյանն ասում է, որ անկախության հռչակագիրը ըստ էության խնդրահարույց է, եւ այդ տեսությունը, որը դրված է անկախության հռչակագրի հիմքում, պետք է վերանայել, ու հարցը իբրեւտե վերաբերում է Արցախին, բայց անկախության հռչակագրում սևով սպիտակի վրա գրված է հայոց ցեղասպանության պահանջատիրության հարցը, որ Հայաստանի Հանրապետությունը հանձնարարու է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը, սա թուրքական հայտնի նախապայման է, որը տարբեր տարիներին, դիվանագետները ինձ թույլ չեն տա սխալվել, տարբեր տարիներին թուրքական իշխանությունները դրել են բանակցությունների կամ իրենց նախապայմանների հիմքում, որ Հայաստանը պետք է վերանայի, փոխի իր անկախության հռչակագիրը եւ այդ կետը, որը վերաբերում է հայոց ցեղասպանության։ Երեք իմ գնահատմամբ, կտեսնենք հետագա զարգացումներին, երեք իմ կարծիքով Փաշինյանը բացեց եւս մեկ թուրքական նախապայման բավարարելու եւ հասարակությանը խաղաղությամբ, այսպես շանտաժ անելով, մոլորեցնելու մի նոր ճանապարհ։ Շնորհակալություն։